Իսրայելի գլխավոր դիվանագետը ուղերձ է հղել լիբանանյան Հըզբոլլահ շարժման առաջնորդ Հասան Նասրալլահին, սպառնացել պատերազմը Լիբանան տեղափոխել։ Նասրալլահը պետք է հասկանա, որ հաջորդն ինքն է, ասել է Էլի Քոհենը։ Նա պահանջել է Հըզբոլլահի շարժման ուժերից հետ քաշել զորքը Իսրայելի սահմաններից։ Մենք առավելագույնս կօգտագործենք դիվանագիտական տարբերակը, բայց եթե դա չաշխատի, մյուս տարբերակները սեղանին են, հավելել է Քոհենը։ Հրեա դիվանագետը անդրադարձել է նաև իրենց անընդհատ քննադատող Թուրքիայի նախագահին, հայտարարել, որ քանի դեռ իշխանության ղեկին Էրդողանն է, իրենց դեսպանը չի վերադառնա Անկարա։